ասա, որ մենք իրար հասկանում ենք, որովհետև մենք վաղուց ոչ մեկս իրար չենք հասկանում։ Իսկ այն ժամանակ լրիվ ուրիշ էր։ Երբ որ Ռաֆը մի բանից նեղվում է, ինձ ոչ մի բառ չէր ասում, ես հասկանում եմ, ու այդ փոխադարձ էր։ Բայց հիմա չկա տես բան, որտեղ մենք հույսերս դրել ենք բառի վրա, խոսալու վրա, ու Ռաֆն ու դու դրա համար իրար չհասկացաք։ Ռաֆը ինչ հասկացավ, ներին ինչ հասկացավ, ինչ տեսավ ես ով եմ։ Մենք ինչքան վատ ենք իրար հասկանում, այդքան շատ ենք ասում, որ մենք իրար հասկանում ենք։